Այս տարվա Արցախյան տնտեսական ֆորումը նվիրված է Արցախի ներդրումային հիմնադրամի տասնամյակին։ Պլենարնիստի թեման Արցախի ներդրումային քաղաքականությունն էր, պետություն մասնավոր համագործակցությունը որպես երկրի տնտեսության գլոբալ զարգացման հիմք։ Հիմնական զեկուցող Արցախի ներդրումային հիմնադրամի գործադիր տնօրեն Արտակ Միրզոյանն էր, ով ներկայացրեց պետության ներդրումային քաղաքականությունը, որի հիմնական իրականացնողը հենց հիմնադրամն է։ Այն 10 տարվա ընթացքում հազարավոր շահառուներ է ունեցել, ինչպես բիզնեսի, այնպես էլ սոցիալական դաշտում։ Հիմնադրամի տասնամյակին նվիրված ֆորումը լավ հարթակ է նաև այդ քաղաքականության շնորհիվ ստեղծված ընկերությունները դրսի գործընկերներին ներկայացնելու համար, ինչպես նաև նոր ներդրումներ ներգրավելու առումով։ Նպատակները այն է, որպեսզի կազմակերպեն բանակցություններ հայաստանյան, արցախյան և արտերկրյա ընկերությունների միջև, և ինչու՞ չէ նաև ստեղծվեն նոր գործարար կապեր։ Արցախի պետական նախարար հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Արայիկ Հարությունյանը, խոսելով կառավարության ներդրումային քաղաքականության մասին, նշեց, որ այն Արցախում վերջին տարիներին արձանագրված տնտեսական աճի հիմնական գրավականն էր, բայց այդ գործում մեծ է նաև հայաստանյան բանկային համակարգի դերը, որը 2007 թվականից ավելի ակտիվ է մասնակցում արցախյան տնտեսության ֆինանսավորմանը։ Ունենք ընդհանրապես ամբողջ Արցախում մոտ 15 միլիարդի վարկային պորտֆել, բոլոր բանկերի կողմից տրված 2007 թվականին, իսկ այսօր այդ թիվը անցնում է 25 միլիարդը, ավելացել ենք մասնաճյուղերի քանակը գործող բանկերի, և ամենակարևորը, երբ արդեն բանկերը ձեռք են բերում Արցախի ներդրումային հիմնադրամի, գյուղի գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի կողմից թողարկված երկարաժամկետ դրամային պարտադրություններ։ Խոսելով հիմնադրամի ծրագրային քաղաքականության մասին, Արայիկ Հարությունյանը առանձնացրեց բնակարանայինը, հիպոթեկային վարկերի տրամադրումը, ինչու ժողովրդագրական նշանակություն ունի, և Արցախի էներգետիկ ու պարենային անվտանգության ապահովման հարցում ունեցած դերակատարությունը։ Պետական քաղաքականության փորձակարը ապրիլյան իրադարձություններն էին, երբ հաջողվեց մասնավորի հետ համագործակցելով պարենային խնդիրներից խուսափել։ Ապրիլյան պատերազմը նոր խնդիրներ առաջադրեց ՓՄԶ-ների համար, շնորհիվ տնտեսական ճկուն քաղաքականության հաջողվեց հաղթահարել և դրանք հարկային արտոնություններ սահմանեցին, իսկ հիմնադրամը համագործակցեց բանկերի հետ։ Բանկերի հետ ներդրումային հիմնադրամի միջոցով վերակառուցել պորտֆելը, ավելի նպաստավոր հնարավորություններ տալ տնտեսավարող սուբյեկտներին և շարունակել առանց ցնցումների զարգացնել տնտեսությունը։ Հիմնադրամի այս գործելավոճը հնարավորություն տվեց ոչ միայն ապրիլյան դժվարությունները հաղթահարել, այլ ընդհանրապես օգնում է, որպեսզի Արցախում սնանկության դեպքեր չգրանցվեն։ 2016-ին, չնայած այս դժվարություններին, Արցախում 10%-ի տնտեսական աճ գրանցվեց։ 2017 թվականին կանխատեսվում է ավելի քան 15% տնտեսական աճ։ Այս ցուցանիշը ապահովել առաջկա տասնամյակների ընթացքում կառավարության հիմնական խնդիրն է, ինչի լուծմանը մասնակցելու է նաև Արցախի ներդրումային հիմնադրամը։ Հիմնադրամի հետագա ռազմավարությունը նախանշվելու է Արցախի նախագահ Բակո Սահակյանի 2017-2020 թվականների գործնեության ծրագրով։ Այդ ծրագրում պետք է մեծացվի գործիքակազմը, պետք է ընդլայնի ներդրումային հիմնադրամի հնարավորությունները և չբավարարվել տնտեսական աճի կամ տնտեսության այսօրվա մակարդակով, այլ շարունակել ապահովել տնտեսական աճի բարձր տեմպեր։ Տնտեսական աճի ապահովում Արցախի պետնախարարը որպես երկրի անվտանգությանը նետված մարտահրավեր է ընդունում։ Նրա խոսքով անվտանգությունը միայն սպառազինությունը չէ, այլ նաև ժողովրդագրությունը, ինչն ապահովել կարելի է միայն տնտեսական աճի շնորհիվ։ Արցախում կատարվող քայլերի ներդրումային քաղաքականության մասին առաջին արտահայտվողներն այսօր Մերզնեստրից և Հարավային Օսիայից եկած մասնակիցներն էին։ Հարավային Օսիայի Հանրապետության տնտեսական զարգացման նախարար Գենադի Կակոևը, ողջունելով համաժողովի անցկացումը, իր հիացմունքը հայտնեց դրա վերաբերյալ և նշեց, որ Հարավային Օսիայում ևս ներդրումային հետաքրքիր արտոնություններ կան, ու արցախցի գործարարներին հրավիրեց համագործակցության Ալանիայում ներդրումներ կատարելու։ Համագործակցության կոչով նաև Մերզնեստրի Հանրապետության կառավարության նախագահի տեղակալ Ալեքսեյ Ցուրկան հանդես եկավ։ Այս կոչ առաջարկները արցախյան համաժողովի մասնակիցները քննարկելու հնարավորություն կունենան այսօր և վաղը։ Առաջին գործնական արդյունքները, որ տարիների համագործակցության հետևանք են, հուշագրի տեսքով ներկայացվեցին համաժողովի պլենարնիստի ընթացքում։ Արցախի ներդրումային հիմնադրամն ու Հայաստանի Առևտրաարդյունաբերական պալատը համագործակցելու են սերտիֆիկացման բնագավառում, ինչը արցախյան ապրանքների արտահանումը հեշտացնելու է։ Առևտրաարդյունաբերական պալատը մաքսիմալ ամեն
ես չեմ կենդանի որպես քիչ խնդիրներ ունենան արտասահմանյան շուկաներ դրսկալու համար։ Ի նշան նախորդ տարիների համագործակցության Արցախի ներդրումային հիմնադրամի տնօրենն այսօր արժանացավ Հայաստանի Հանրապետության հեռուստաֆնադրական պալատի եւ Իվան Սենթեր ընկերության ոսկե մեդալների։ Հանդիպումներն այսօր շարունակվել են B2B ձևաչափով, ապա կլոր սեղաններ են կազմակերպվել նվիրված Արցախի գյուղատնտեսության եւ սննդի ոլորտների ներկայացուցիչին, բարենային անվտանգության ապահովման հարցում դրանց դերին, վարկավորման եւ ապահովագրման արցախյան առանձնահատկություններին, արցախի էներգետիկ համակարգի ներուժին, շինարարության եւ շինանյութերի արտադրության ոլորտին, զբոսաշրջությանը, արցախում լոգիստիկայի եւ տրանսպորտային ենթակառուցվածքների զարգացման խոչընդոտներին եւ խնդիրների լուծմանը։ Վաղը նախատեսվում է, որ համաժողովի մասնակիցներն այցելելու են մեր արդյունաբերական ձեռնարկություններ։ Լուսինե Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, օր